Խնդրում եմ քեզ, թող ես գնամ ու մենք կմոռանանք ամեն ինչի մասին։ Ես ոչ մեկի ոչ մի բան չեմ ասի։ Մենակ թող գնամ, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Ոչ մի տեղ չես գնալու, ոչ մի տեղ։ Քո Ռաֆը սպանել է իմ սիրած աղջիկը։ Ինքը պետք է այդ ամեն ինչը մաշկի վրա զգա։ Պետք է զգա, թե ինչ նվաստացուցիչ է, երբ որ սիրածդ աղջիկը ուրիշի մոտ է գնում, երբ որ քո կինը ուրիշի ծոցն է մտնում։ Սևակ, երդվում եմ, ոչ մեկի ոչ մի բան չեմ ասի, չեմ ասի, որ դու ինձ առևանգել ես, ոչ մի բան չեմ ասի, մենակ թող գնամ։ Քեզ թվում է ամեն ինչը խաղ է, ու որ ես ամեն ինչը Ռաֆին վախացնելու համար, հա՞, գոռալու ես, լացելու ես, ճվալու ես, թողելու եմ էդ, ա՞ս։ Ինչ ա ուզածդ, փող ես ուզում, հա՞։ Ձենը դժվարա չէ պատկերացնել, որ իմ նման բոմժին փող պետ չի։ Սովոր եք սաղը ձեր հարցերը փողով լուծել, իմ մոտ չի ասում տենց բաները։ Չէ, ազիզ ջան, ինձ փող պետ չի, գիտես ինձ ինչ ա պետք, որ Ռաֆդ, Սաղկյանք, հիշի, համ ինձ, համ Ագապիին, հիշի թե ինչ ա արել Ագապի հետ, ու որ հիշի ես քո հետ ինչ եմ արել, այդ եմ ասում։ Մենց չի որ խղճիս վրա ազդելու ես, իզուր քեզ մի ճղի մեջ տեղից, ընդհանրապես վրեժ չես ազդում, ընդհանրապես։ Չես պատկերացնի ոնց կուզեի Ռաֆես դեմքը տեսներ, վախեցած ու տանջված։ Ես սպանելու եմ այդ աննասունին։ Ռաֆ, երեխուս գթի տումբ է, լսում ես, լսում ես, ինչ եմ ասում, արա ես ամեն ինչի մեղավորը դու ես, ասկան, մեզ արա, դու ես ես ամեն ինչը, արա արա գնա գթի, ուզում ես դրա սպանի, ոնց ուզում ես արա գթի երեխուս, արա լսում ես, եթե Քրիստի մի բան եղավ, արա, ողջ առողջ տուն չի կվի, չգիտեմ ինչ կանեմ, արա, լսում ես, հենց հիմա գնա, հենց հիմա գնա, ինչ ես կանե, գնա արա, ես Քրիստին տուն կբերեմ, Լսի ինչ եմ ասում, արա եթե Քրիստի գլխից մի մաս պակասես, ես չեմ նայի, ով է դիմացս կանգնած, արա ես չգիտեմ ես ինչ կանեմ ինձ, արա, լսի, գնար ասում։ Ասում եմ ես Քրիստին ողջ առողջ տուն կբերեմ։ Ռաֆ, սպասի։ Լս, գտնվի, ամեն ինչ կանենք, մի հետ քնդար։ Ախր մենք սխալ արեցինք, մենք չպետի Ռաֆին մենակ թողնեինք, հիմա ինքը ոնց ա սևակին գտնելու։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա զհերացած եք, բայց պետք չէր տենց վարվել։ Մանե, ինձ հանգիստ թողեք, հանգիստ թողեք։ Դու ընդհանրապես երազանք ունես։
Թե ձեր մոտ սաղ ցանկության բա, մի բան ասում եք, պապաները շուտ կազմակերպում են ձեր համար։ Բա Ագապիներ, քո պես ապրել էր է ուզում, երազանքներ ուներ, նպատակներ, իմ ու իր երազանքները նույնն էր, մինչև դուք չհայտնվեցիք մեր կյանքում։ Մենք նույն բանն էինք ուզում, նույն բանի մասին էինք երազում։ Իսկ դուք հայտնվեցիք ու սաղ փչացրեցիք։ Դուք մեզ զրկեցիք մեր երազանքներից, մեր նպատակներից, ու հիմա սաղը ձեր կյանքով պատասխան եք տալու դրա համար։ Դու ուղղակի չես պատկերացնում քո հետ ինչ ա լինելու, եթե ինձ բաց չթողես։ Իմ համար լրիվ մեկա, մեկա ես նստելու եմ։ Իսկ դուք սաղը ապրելու եք իրարից բաժանված, մեկդ մյուսի հետ կապ չունենալով, ու մարդկանց մեջ, որոնց մեջ նվաստացած եք լինելու։ Այդ տենց ապրելու եք դուք։ Դուք բոլորդ նույն եք, ոչ մեկը դու ոչ մեկի հետ ազնիվ չեք, դուք սկի ձեր հետ ազնիվ չեք, ինքներդ ձեր հետ ազնիվ չեք։ Ձեր ամեն քայլը 10 անգամ մտածած է, չէ՞։ Քեզ թվում է դու ինձնից ինչ-որ բանով բարձր ես։ Ես տենց բան չեմ ասել։ Մտածել ես։ Սխալվում ես։ Հա որ։ Տեսել ես ինձ զզվանքով ես նայում ինձ։ Զզվելի եմ, իհարկե զզվելի եմ։ Հիմա ես էլ եմ ինքս ինձ զզվում։ Դու տականք ես, հասկացար։ Դու բանտ չես հասնել, ու պապան ու Ռաֆը բռնելու են քեզ ու սպան են։ Տականք, անասուն։ Այդ ո՞վ ա քեզ ասել, որ դու իմ հետ կարաս տենց խոսացար չի։ Ո՞վ ա ասել, ուզում եք իսկականից ցույց տամ ինչեր եմ ընդունում։ Թող, չկպնես ինձ, զզվում եմ քեզից, թող։ Ես չեմ կարող նստել սպասել, թե երբ կգտնեն Քրիստին։ Աննա, բայց ուր ես գնում։ Գնում եմ տեսնեմ ինչով կկարողանամ օգնել։ Բայց դու ո՞նց կկարողանաս օգնել, դու անգամ Ռաֆի տեղը չգիտես։ Կփորձեմ գտնել, կզանգեմ այնքան, մինչև պատասխանի։ Աննա, ես ինձ արդեն լավ եմ զգում, ու ճիշտ կլինի, ես գնամ, դուք տանը մնացեք։ Չէ, Դավիթ, դու կմնաս տանը Լիլիթի հետ։ Ես կմնամ Լիլիթի մոտ, թող Դավիթը քո հետ գա։ Չէ, Ալինա, ինձ ճիշտ հասկացի, հարց է ինչի, որ ես քեզ չեմ վստահում։ Ես գիտեմ, որ դու Լիլիթի համար կյանքդ էլ կտաս, բայց ես վախենում եմ երկուսիդ համար էլ, դուք պաշտպանված չեք, դրա համար Դավիթը կմնա տանը ձեր հետ։ Կզանգեմ։ Ես չեմ հավատում, որ Ագապի ու Ռաֆի մեջ ինչ-որ բան է եղել, բայց եթե նույնիսկ եղել է, Ագապին է դրդել, որ լինի։ Ագապին սիրահարված էր Ռաֆին սևակ, Ագապին ամեն ինչ անում էր, որ Ռաֆի իրանը լինի, ու դու լավ գիտես դրա մասին, գիտես ու թաքցնում ես։ Դրա համար դու երբեք չես կարողանալ լուծել քո վրեժը, որովհետև քո կռիվը Ռաֆի հետ չի, քո կռիվը քո հետ է։ Որ չկարողացար նենց անես սիրած աղջիկդ կողքդ մնա, ուրիշով չգա եթե կղվի։ Դրա համար ուզում ես ինձ սպանի, ուզում ես Ռաֆին սպանի, մեկա ոչ մի բանի չես հասնելու, հասկացար, չես բավարարվելու, չես հանգստանալու, որովհետև մենք չենք փչացրել քո կյանքը, դու ինքդ ես փչացրել։ Դու երբեք քեզ հանգիստ չես զգալու, չես զգալու, չես զգալու։ Ձերդ
Նստի տեղը չշարժվես։ Տանում քեզ։ Մանը ջան, եթե ուզում ես գնաս, եթե մտածում ես մենք ընդհանուր ոչ մի բան չունենք, քեզ ոչ մի քիչ ստիպում։ Ես զորով կողքս չեմ պահում, կարաս գնաս։ Ինձ հեշտ ես խոսում։ Նա ստպավորությունը ոնց որ դու ես ուզում, որ մենք բաժանվենք։ Ես չգիտեմ էլ ինչ լեզվով խոսամ հետդ։ Ես չգիտեմ ինչ լեզվով բացատրեմ, որ իմ համար շատ կարևոր է, որ դու իմ կողքը լինես, որ իմ կողքը երջանիկ լինես։ Ես ամեն ինչ քո համար եմ անում, քո ուզածով եմ անում, ուզում եմ, որ դու երջանիկ ապրես, լավ լինես, բայց ինչ ա եղել քեզ։ Ես չեմ հասկանում, դու իմ մանեն չես, առաջվա իմ խուճուճը չես, դու փոխվել ես։ Ինչ է եղել։ Եթե ինչ-որ մի բան ինչի գնա, չեմ պահում քեզ զորով, նորից եմ ասում, բայց եթե իմ ուզածը չի, կարաս ընտրես։ Մի հատ երկրորդ տարբերակ էլ կա, կարամ էտ էլ ասեմ, կարամ էտ էլ առաջարկեմ, միշտ երկրորդ ընտրություն կա, ավելի լավ տարբերակ կա, մնա, խոսանք, հասկանանք, լեզու գտնենք, ընդհանուր հայտարարի գանք, հասկանանք ինչ է եղել, ինչի սենց եղավ մեր հարաբերությունները։ Ու գիտես ինչ ես նեղվում, ինչից ես նեղվում, որովհետև ես քեզ մեծի նման եմ վերաբերվում, ես քեզ երեխու տեղ չեմ դնում, ուզում եմ հասում լինես, ավելի հասում որոշում ներկայացնես, իսկ դու դրանից նեղվում ես։ Արի, հրկից, ես կխելագարվեմ, եթե սևակը նորից մտնի ստեղ ու կպնի ինձ, ես կկշվեմ, ռավ, արի, հանի ինձ ստեղից, ռավ, Հավը չի զանգել։ Վայ, հետս չէ իր, որ զանգած ներկի մանա իր։ Ես եմ մեղավոր։ Եթե ես Քրիստին հանդիպման չկան չէի, հաստատ սենց բան չէր լինի։ Դու մեղավոր ես մենակ մի հարցում։ Եթե տղեն անգամ քո արուն ունի,
Այդ չի նշանակում է, որ դուք իրար հետ ընդհանուր կապ ունեք։ Կամ քո բարեկամն է, քո հարազատն է, աղբերդ է, հեչ չի նշանակում։ Իսկ ինչի՞ իմ խորհուրդները դու չես ընդունում, հա? 100,000 անգամ քեզ խորհուրդ եմ տվել, ասում եմ, հեռու մնա դրանից, կապ մի ունեցի, դու էլի մտցրել ես ուղի այդ մեջ չես ուզում անես, մի մարդու խորհուրդ չես ընդունում, ով 100 բանի մեջով անցել է, միլիարդ անգամ ոստիկանություն եմ ընկել, իմ հարցերը ես եմ լուծել, ու ընդհանրապես ես իմ հարցերը, որ պետք է լինում, ես եմ լուծում, ես աղջիկ չեմ խառնում, ենել քրոջս։ Ես հիմա չեմ ուզում խոսել։ Նստի տեղդ։ Ուտես բաներ մի արա, ես չեմ ուզում խոսամ, թողում գնում ես, ուր ես գնում։ Ես քեզ բացատրեցի, չէ, եթե գալիս ենք ստեղ, ուրեմն մեր մեջ լուրջ խոսակցություն է սպասվում։ Բացատրել եմ։ Ես հիմա չեմ ուզում խոսենք։ Ես հիմա չեմ ուզում մեր հարաբերությունները պարզենք։ Միակ բանը, որ ես հիմա մտածում եմ, որտեղ է Քրիստը ու ինչ վիճակում է։ Իսկ դու չհասկացար, որ մեր հարաբերությունները վաղուց փչացել է։ Այդ հուսիկի ու սևակի պատճառով ինչա եկել են մտել են մեր կյանք, դուրս չեն գալի ու դու ես թույլ տվել։ Լսի, ես ուզում եմ հասկանամ, քո ուզածը ինչա, դու ինչ ես ուզում, հա՞։ Ինչ ես ուզում մի մարդուց, ով կողքը տա, ամեն ինչ քո համար է անում, ոչ մի բան չեմ խնայում, ասում եմ մանենա լավ, ես ուզեց կանեմ, այն ուզեց իր ուզածով եմ շարժվում, ինչ ես ուզում, ինչա քո ուզածը, հա՞։ Ուզում ես փչացնես մեր հարաբերությունները։ Խնդրում եմ, դու գիտես դրանքի մաչից ինչքան ընկան, չնայած ընկած էին, լավ ընկած էին, բայց ավելի շատ ընկան, այս պատմությունից հետո, ու ես էլ քեզնից ոչ մի բան չեմ ուզում, ուզում եմ մտածես նենց, ոնց որ ես եմ մտածում, ու ավելի ռեալ դատես, ինչա կատարվում, կարաս, Ես գիտեմ, հաստատ այստեղ երկար չեմ մնա։ Ես վստահ եմ, որ ինձ արդեն փնտրում են, բայց ես ամեն ինչը լավ ավարտ չի ունենա։ Աստված իմ, ոնց եմ նայելու պապայի աչքերի մեջ։ Իզոր չլսեցի, ես իմ պահվածքով ամեն ինչ ավելի բարդացրի։ Ես պիտի անեի նենց, ոնց պապան էր որոշել, ես պիտի տանը մնայի։ Ստացվում է հիմա իմ պատճառով Ռաֆը ավելի լուրջ խնդրի առաջականգնած։ Աստված իմ, ինչ արեցի, Ռաֆը կսպանի սևակին, կսպանի։ Ինչ ես ուզում, որ ասեմ, որ ես ատոմ եմ իրանց, որ իրանք մեկ են իմ համար, չէ Սարը, կարաս գոնե մի քիչ ինձ հասկանաս։ Դու չես հերքի, չէ եմ փաստը, որ ես շատ անգամ, միլիոն անգամ արել եմ քո ուզածով, երբ որ հանդիպում էինք, նույն բանը Թևոսի մասին էիր ասում, խղճում եմ իրան, ուզում եմ օգնեմ, կողքը լինեմ, քանի հազար անգամ եմ ուզեցել գնամ, սատկացնեմ դրան, չես թողել, էլի քո համար եմ արել, տենցա չէ եղել։ Սարա, ուղղակի ինձ հասկացի, լավ, ես ուզում եմ մի քայլ անեմ, ես ուզում եմ մի բան անեմ, հա թող սխալ լինի, բայց ես անեմ, ես եմ ուզում իմանամ որն է սխալ, որը ճիշտ, միշտ բոլորից որոշումով լսում եմ, հասկանում եմ, բայց չեմ ուզում տենց, ես ուզում եմ ես գործողություն անեմ, հասկանում ես։ Այսինքն մինչև հիմա չես հասկացել, որ սխալ է, նոր պիտի հասկանաս, այդ ինչ պիտի լինի, որ հասկանաս, հա։ Կարճ եմ կապում, եթե դու որոշում ես մնաս իմ կողքը, ուրեմն անում ես այն, ինչ որ ես եմ քեզ ասում, կամ մնում ես, կամ էլ դրան մի օր սատկացնում եմ, ոնց որ այսօր սատկացրեցի։ Այսինքն,
Դե այսինքն այն որ գնացել էի հուսիկի հետ խոսայի, հայրիկի հետ խոսալու, եկավ ընկավ մեջտեղ, մեծ-մեծ խոսած, մրթին կերավ ու տենց. Աղջիկ ջան, ինչ ես դու ուզում, ուզում ես մի օր գամ մտնեմ տուն, ասեմ, ինչ ա եղել Սարո, ասեմ, հեջ, աղբորդ եմ սպանել, հա, հա տենց ա լինելու, եթե դու չհամակերպվես այդ մտքի հետ, ուրեմն լինելու ա տենց. Ուշադ իրեղի, որոշումդ կայացրու, նորից եմ ասում, որոշի ինչ ես ուզում, եթե մնում ես, անում ես այն, ինչ որ ես եմ քեզ ասում. Հասկանում ենք իրար։ Մտեք։ Կանչել էիք, պարոն Խանբարյան։ Ուսիկ ուրա։ Առավոտյան եկել էր։ Ես քեզ առավոտվայինց հարց եմ տվել, ասում եմ հիմա ուրա ուսիկը, ստեղ, ա։ Չէ։ Լավ գնա։ Հիմա սենց, կարճ ու կոնկրետ, որոշի կամ մնում ես կողքս, կամ ընտրի քո համար ճանապար։ Ինչ ես անում, իմաստը քո սենց վարվելու։ Ինչ պիտի անեմ, ոչ մի բան, ուզում եմ մի քիչ մեծավարի որոշում կայացնես, ուզում եմ արագ որոշում կայացնես, որովհետև ես քեզ խորհուրդ եմ տալիս, դու անում ես քոնը, միշտ գտնում ես ավելի դժվար լուծում, որ կա հեշտը, դրա համար հիմա մեծի նման, մեծ աղջկա նման որոշի։ Դու ինձ ստիպում ես հրաժարվել մի բանից, որը որ ես էլ չեմ ընդունել ու չեմ հասկացել։ Ես քեզ ոչ մի բան չեմ ստիպում, ես քեզ ընտրության հնարավորություն եմ տալիս։ Ընտրել քո մեջ ու իրանց։ Ես չեմ կարա քեզանից հրաժարվեմ։ Ես քեզ չափից դուրս շատ եմ սիրում, որ քեզանից հրաժարվեմ, բայց ես չեմ կարա իրանց թողնեմ տենց։ Հա Սարո, դու ինձ վրա ջղայնանում ես, գիտեմ, որ այդ բառը չես սիրում, բայց իրանք են իմ ընտանիքը։ Ոյ, հա ինչ ընտանիք, հա ինչ ընտանիք, ինչ ես խոսում դու, ոչ քեզ պահել են, ոչ հետները շփվել ես, ոչ ջերմություն ես ստացել, ոչ գիտես այդ մարդիկ նորմալ ովքեր են, ընտանիք ես համարում, այդ ընտանիք չի։ Բայց դու իրանց հետ չես խոսել, չէ, իրանց հետ չես նստել, հանգիստ խոսաս, կարող է իրանք էլ են մեր նման մարդիկ, իրանք էլ կարան ինչ-որ մի բանի մասին խոսան առանց կռվի։ Դրա համար հիմա Քրիստը չկա։ Լավ, Սարը, բայց քեզ մի հատ հարց կտամ, մի պահ մտածի, եթե թևոս ինչ չորթե գրել, եթե ես մեծանայի սևակի հետ, ես էլ էի չէ իրա նման դառնալու, նշանակում ա, որ սևակը կապ չունի, որ ինքը տենց է, այդ ուղղակի իրա կյանքն է տենց, ինքը մեղավոր չի, ճիշտ չէ՞։ Հարցիդ հարցով պատասխանում։ Իսկ ես թվում է, եթե դու փողոցում մեծացած լինեիր սևակի հետ, հիմա իմ կողքը ինչ գործ ունեիր։ Ռուստամ, ես հիմա գնում եմ, ու ժամանակ չունեմ։ Ռուստամ, հույս ունեի, որ ստեղ քեզ կգտնեմ։ Լսի, ինձ հանգիստ թողեք, ես ոչ մի բանի հավես ու տրամադրություն չունեմ, հա, ինձ ոչ մի հարց մի տուր։ Ռաֆը… Լսի, Ռաֆի անունը մի տուր իմ մոտ,
Ես իրան մի ժամ ժամանակ եմ տվել, որ աղջկաս գտնի, ու դրանից հետո ընդհանրապես չի հանդիպելու, լսում ես? Դու գիտես, ես ոչ մի բան օդի մեջ չեմ խոսում։ Ո՞նց ես խոսում, Ռուստամ։ Ու դրանից հետո ես դրան… Ժամանակտուր մտածեմ, գոնե թող Քրիստը հայտնվի նոր։ Մենք արդեն մի հազար անգամ քննարկել ենք այս թեման։ Սարո, ես կարամ գնեմ, ես կարամ մնամ, ես կարամ մի գործողություն անեմ, բայց ես չեմ ուզում անմտածված ինչ-որ բան անեմ, ես էլ չեմ հասկանում ինչ եմ ուզում։ Այդ լավա, որ հասկանում ես, ուրեմն որոշի, մնա քո համար հանգիստ որոշի, եթե ես եմ քեզ խանգարում, ես կգնամ, հետո գնամ, պատասխանես, ով է քեզ բռնել։ Դու ինձ շատ բարդ ընտրության առաջ ես կանգնացնում։ Կյանքի իմաստ ընտրություն ունենալու հնարավորության մեջ է։ Մարդ ինչ ընտրում է, ինքն է ընտրում, տենց չի։ Դու որ գնացիր, դու չէիր ընտրել, դու որ եկար, դու էի չէ ընտրել։ Ես էլ եմ իմ կյանքում շատ բաներ ընտրել, ընտրել եմ, սխալվել եմ, հետո դու հայտնվեցիր, ու ինչ որ ես եմ ընտրել, ոնց տենում ես, չեմ փոշմանում ընտրության մեջ։ Դու որոշի, ընտրության հնարավորությունն էլ քոնն է, հանգիստ որոշի։ Սևակ, չէ, չան ես։ Ձենըդ կտրի, արդեն դու շատ խոսացիր, լեզուտ կկտրեմ ես է։ Հիմա ինձ ասում ես, որտեղ ես գիտես, որ Քրիստը Սևակի մոտ է, ինչ որտեղ ես գիտես, թե ուղղակի ենթադրել ես, խոսա, պատասխանի արագ։ Լիլիթ, նուրա։ Աննա մի անհանգստացի, դասերն է սովորում Դավիթի հետա։ Ես ուղակի չէի կարողանում կենտրոնանալ, Դավիթին խնդրեցի, որ երեխուն օգնի։ Չեմ հասկանում ինչ է կատարվում, Ալինա։ Ու ամենահավորն է նա, որ այս ամեն ինչին վերջ չկա։ Ռաֆին գտար, խոսեցիր հետը։ Չէ, ամեն տեղ փնտրել եմ, գնացի օֆիս, չկա,
անընդհատ զանգում եմ, չի պատասխանում զանգերիս։ Չեմ ուզում պատկերացնեմ, ինչ ա կատարվում երեխուս հետ։ Ռուստամի հետ խոսել ես։ Չեմ էլ ուզում հիշեմ։ Ահա որ խոսակցություն ստացվեց։ Ես հասկանում եմ, ինքը հայրը անհանգստանում ա, բայց չեմ հասկանում, ինչի այդպես չարացած Ռաֆի նկատմամբ։ Աննա, դու ճիշտ ես ասում, հայրը անհանգստանում ա, իհարկե, բայց մյուս կողմից էլ մտածի, որ սևակը Ռաֆից վրեժ լուծելու համար ա նման բան արել, ու մեզանից ամեն մեկն էլ այդպես կվարվեր։ Անհանգստությանս չափ ու սահման չկա լինի։ Չեմ հասկանում, ինչ ելք գտնեմ, որտեղից սկսեմ։ Ու ամենահավորը գիտես որնա, որ ստեղծված իրավիճակից հանկարծ թևոսը չօգտվի։ Աննա, մտածում եմ պետք չի անհանգստանալ։ Թևոսը այս իրավիճակի հետ կապ չունի։ Պատասխանի, դուրստեր, ալո, տեղը տաս արա, տեղը տաս ես մերակ եմ, գալիս եմ, արա խոսա ուր ես, իմ տեղը դժվար կեզ ինչ-որ բան ասի, բայց եթե կուզես ընգերու տեղը կարամ ասեմ, չէ կներես, ավելի ճիշտ ընգերու դիակի տեղը կարամ ասեմ, ինչ,